հարց համար 45 պետական եւ ոչ պետական բարձրագույն ուսումնական հաստատությունների 2020-21 ուսումնական տարվա ընդունելության կարգը ըստ բակալավրի ու անընդհատ եւ ինտեգրացված կրթական ծրագրի եւ բարձրագույն ուսումնական հաստատությունների ըստ բակալավրի եւ անընդհատ եւ ինտեգրացված կրթական ծրագրի 2020-21 ուսումնական տարվա մասնագիտությունների եւ ընդունելության քննությունների ցանկը հաստատելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյան։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ։ Այս հարցը կարևոր է այնքանով, որ նոր կորոնավիրուսի տարածման կանխարգելման գործողություններով պայմանավորված, ինչպես նաև արտակարգ դրությամբ պայմանավորված, մենք գրեթե ամբողջությամբ փոխել ենք այս տարվա ընդունելության կարգը եւ հարմարեցրել ենք այն պայմաններին եւ այն ցուցումներին, որոնք ստացել ենք Պարետատնից եւ Առողջապահության նախարարությունից, եւ ըստ այդմ որոշում է կայացվել, որի տարբերություն նախորդ տարիների այս տարի ընդունելությունը բարձրագույն ուսումնական հաստատություններ կլինի մեկ քննությամբ, ինչպես ենք որոշել մեկ քննությունը սահմանել ենք հետևյալ կերպ, ընտրել ենք 3 կամ 2 պարտադիր առարկաներից մեկը, որը պարտադիր էր հանձնելու համար, իսկ այն քննությունները, որոնք եղել են կամ ընտրական, մենք թույլ ենք տվել, որպեսզի դիմորդը ինքը դրանցից ընտրի։ Եվս մի փոփոխություն, որ իրականացրել ենք, դա առաջին հայտի կարևորությունն է, պարոն վարչապետ, մենք սրանով եւ հետագա տարիներին խրախուսելու ենք, որ ուրեմն դիմորդները մեծ կարևորություն տան մասնագիտական ընտրությանը եւ բոլոր առաջին հայտը լինի գերակա մրցույթի անցկացման ժամանակ, եւ դիցուք, եթե ուսանողը դիմել է արվեստաբանության ֆակուլտետ մասնագիտություն ստանալու, ապա մյուսների հետ համեմատ մրցույթի ժամանակ ինքը ունենալու է գերակայություն։ Բացի այդ, պարոն վարչապետ, եւս մի նոր արարություն, որը հետագա տարիներին կօգտագործենք, եւ ըստ էության, ինչպես մենք ասել ենք, կորոնավիրուսի դեմ պայքարը նաեւ հնարավորություն է, ամբողջությամբ թվայնացրել ենք հայտերի ընդունման գործընթացը, որը կմեկնարկի մայիսի 25-ից եւ կավարտվի հունիսի 15-ով, այնուհետեւ մենք հուլիսի առաջին 10-օրյակին կանցկացնենք ընդունելության քննությունները։ Մենք այս հարցում սերտ համագործակցել ենք պաշտպանության նախարարության հետ, որպեսզի որևէ ժամկետներ, ուրեմն զորահավաքի գործընթացի հետ կապված չխախտենք։ Առաջարկում եմ հաստատել։ Հաստատեն, պարոն Հարությունյան, այս տարի դիմորդները մի քննությունով են ընդունվելու, իսկ ֆակուլտետների համար ո՞նց է ընդունվելու, որ առարկան այդ մի քննությունը, ո՞նց է ընտրվելու։ Մենք նախ քննարկում ենք ունեցել համալսարանների հետ, այնուհետև Լիազոր Մարմինը, մեր նախարարությունը, ընտրել է ըստ մասնագետների նաև կարծիքով այն քննությունը, որը կարծել ենք, որ տվյալ ֆակուլտետի համար կարևոր է։ Այս ընտրությունը նաև կատարելիս մենք մի կարևոր սկզբունք ենք որդեգրել, որ ընտրել այնպիսի առարկաներ, որ դիմորդը հնարավորություն ունենա նաև մյուս ֆակուլտետների եւ մյուս մասնագիտությունների համար մասնակցի մրցույթին։ Եվ ըստ դրա որոշակի փնջային մասնագիտություններ են առաջացել, որտեղ դիմելով առաջին հայտով դիմորդը կարող է նաև մասնակցել մի շարք այլ մասնագիտությունների։ Ուզում եմ շեշտել այստեղ, որ մասնագիտությունը, քննությունը 3 պարտադիրից մեկն է ընտրվել, իսկ այն ուրեմն քննությունները, որոնք տվյալ ֆակուլտետի համար եղել են կամ ընտրական, դիցուք եղել է ֆիզիկա կամ քիմիա, մենք թույլ ենք տալիս, որպեսզի դիմորդը ինքը ընտրի, որ քննություն է հանձնում, եւ հենց այդ քննությունը լինելու մրցութային, եթե հավասար բալեր լինեն, պարոն վարչապետ, մրցութային քննությունների նախկինում մրցութային քննությունների առարկաների գնահատականները մենք նայել ենք ատեստատով, այնուհետև եթե այդտեղ էլ հավասարություն լինի, ընդհանուր մոգի ատեստատի մոգի միջին գնահատականն ենք նաև նայելու, ու մի շարք այլ պարամետրեր կան, որոնք հաշվի ենք առնում։ Պարոն Հարությունյան, նախորդ տարի 3 քննություն էին հանձնում։ Նայած մասնագիտություններ, պարոն Հարությունյան։ 2 կամ 3։ 2 կամ 3 եղել են ֆակուլտետներ, որտեղ եղել են 2 կամ ընտրական քննություններ։
Այսինքն հիմա ստացվում է, որ մի քննությունով ուսանողը հնարավորություն կունենա, ասենք եթե մի տեղ բալերը չեն հերիքում, հնարավորություն կունենա ուրիշ տեղ էլ, և որոշ դեպքերում էլ կարող է ինքը ընտրել, թե առաջարկվող այդ ֆակուլտետի համար մասնագիտական քննությունից որ մեկը հանձնել, հա, ճիշտ հասկանում եմ։ Եթե դրանք կամընտրական են եղել տարվա սկզբին, այսինքն ուսումնական տարվա սկզբին հաստատված քննությունների շարքից։ Շատ լավ, դե հետո էլ ասում եք, այս կորոնավիրուսի շուրջ անգամ պոզիտիվ ենք ստեղծում, որ հիմա ուսանողները կասեն, այս դիմորդները կասեն, այս կորոնավիրուսը լազատ տվեց։ Պարոն վարչապետ, ևս մեկ անգամ ուզում եմ շեշտել այդ թվայնացման գործընթացը, որ սրա հետ այս գործընթացի հետ կապված տեղի ունեցել, և էլեկտրոնային հայտերի ընդունումը, եթե նախկինում եղել է թղթային, հիմա ամբողջությամբ էլեկտրոնային է։ Շատ լավ։ Եվ դա օգտագործել ենք նաև միջին մասնագիտական և արհեստագործական մասնագիտությունների ընդունելության ժամանակ։ Փաստորեն բան էլի կորոնավիրուսի պատճառով, առիթով, դե չկա չարիք առանց բարիքի։ Փաստորեն շատ դեպքերում մենք թվայնացման պրոցեսները արագացնում ենք, և դա վատ չի։ Շատ լավ, հարցեր, հարգելի գործընկերներ։ Կներեք, ես երևի բաց թողեցի դիմումների ընդունման ժամկետները մայիսի 25-ից մինչև հունիսի 15-ը։ Շատ լավ։ Մենք առանձին քննությունները հուլիսի 1-ից առաջին 10-օրյակը մինչև հուլիսի 8-ը։ Սխալ լսեցի, հուլիսի 10-ը։ Հուլիսի 1-ից մինչև 8-ը։ Իսկ դիմումների ընդունման ժամկետը մայիսի 25-ից հունիսի 15-ը։ Հունիսի 15-ը։ Շատ լավ։ Բա զորակոչի զինվորների համար մենք այնպես ենք արել, որ զորակոչին չխանգարի, այսինքն բոլոր իսկ վերադարձող զինվորների համար, նրանց համար։ Բա նրանք ո՞նց են քննություններին մասնակցելու, վերադարձող զինվորները։ Այնպես ինչպես նախորդ տարին, պարոն վարչապետ։ Բայց հունիսի 15-ին իրանք դեռ բանակում են, պտի զորակոչ է լինի, որ զորացրում է լինի, որ հետո իրանք հնարավորություն ունենան։ Ես պարոն Տոնյանը կասի, իրենց փոխարինում են այն զորակոչիկները, ովքեր չեն մասնակցում քննություններին, այսինքն ավելի վաղ են զորակոչվում։ Ես նկատի ունեմ բանակից վերադարձող ուսանողները հիմա ո՞նց են ընդունվելու բուհեր։ Դիմորդները իրենք զորացրվելուց հետո դիմելու են։ Բայց եթե հունիսի 15-ին է ավարտվում դիմումների ընդունման ժամկետը, ո՞նց են դիմելու։ Էլեկտրոնային է, պարոն վարչապետ։ Ես հուլիսի, թե հունիսի։ Չէ, պարոն վարչապետ, իրենք կարող են շատ հանգիստ մինչև հունիսի 15-ը էլեկտրոնային եղանակով լրացնել, այսինքն իրենք ներկայանալու կարիք չունեն։ Հա, զորամասերից, բայց կա տենց հնարավորություն, որ զորամասերից էլեկտրոնային։ Հա՞։ Նույնիսկ զորամասերից չլինի, իրենց տանը նամակով կդիմեն, պարոն։ Հա, շատ լավ, սարսը հասկացա, շնորհակալ եմ։ Հարցեր այն, խնդրեմ, պարոն Գրիգոր։ Պարոն Հարությունյան, դպրոցի գնահատականու իրաքշիրը դեր ունի ընդունելության ժամանակ։ Ստեղության փոքր, պարոն փոխվարչապետ, հիմնական շեշտը դրված է այդ քննության վրա, ամենաստեղության մրցութայինը առաջին քննությունն է, միակ քննությունն է, որ հանձնում են։ Շատ լավ, այլ հարցեր չկան։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։